Քննարկության է դրվում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին և կից ներկայացրած օրենքների նախագծերի փաթեթի քննարկման հատուկ ընթացակարգի մասին, ազգային ժողովի որոշմամբ նախագիծը ընդունելու մասին հարցը վարմակարգով Վարամ Բաղդասարյան, խնդրեմ պարոն Բաղդասարյան։ Քանի որ հատուկ ընթացակարգով մենք ունենք նախագիծ քննարկման համար, ես կարաչարկեի հիմա հայտարարեք նաև, որ երկրորդ ընթերցումը շուրջ 3-3 ամսվեցի 15-15-35 կողմերը կազմակերպենք այդ քվեարկությունը, որպեսզի վաղը մենք նիստ չունենանք։ Հակառակ դեպքում մենք այդ մի քվեարկության համար պետք է գանք նիստի։ Նարա Զորաբյան, Վարման Կարքով։ Անկեղծ ասած, ինձ համառորեն շարունակում է թվալ, որ մեր աշխատանքի վայրը ազգային ժողովն է, եւ ինձ թվում է, ես չեմ սխալվում, ուստի վաղը աշխատանքի գալը, եթե ոմանց համար դա ծանր բեռ է, մեր կարծիքով դա մեր պարտականությունն է, եւ որևէ հրատապություն մենք չենք տեսնում այսօր 3-ին հրատապ կազմակերպել երկրորդ ընթերցման քվեարկությունը։ Գևոր Կոստանյան, խնդրեմ Վարման Կարքով։ Շնորհակալ եմ։ Այստեղ հիմա պարոն Բաղդասարյանը ասեց այդ զուտ վաղը գալու եւ չգալու կապված հարցով, բայց քվեարկությունը եւ հատուկ ընթացակարգը չափազանց կարեւոր են այդ օրենքի կարգավորման առարկայի տեսակետից։ Այսինքն, հիմա մենք վաղը կարանք քվեարկենք, այսօր քվեարկենք, դա ոչ մի խնդիր չի, խնդիրը նրանումն է, թե ինչքան շուտ այս օրենքը պետք է ընդունվի, որպեսզի դրա կարգավորման ազդեցությունը սկսի տարածվել։ Հիմա եկեք որոշենք, ոչ մեկ չի ասում, որ մենք վաղ աշխատանքի չենք գալու, դա ընդամենը պատճառներից մեկն էր, որ պարոն Բաղդասարյանը ասեց, բայց դա ավելի բովանդակային հիմք եւ հենք ունի, քան զուտ ժամը 10-ին աշխատանքի գալ կամ չգալ։ Շնորհակալ եմ։ Բաղդասարյան, ընդրեմ պարոն Բաղդասարյան։ Ես խնդրում եմ ուշադիր, ով ուշ է ընկալում, մի քիչ ուշադիր լսեք, որ ընկալեք իմ ասածները, այսպես թե այնպես մենք այդ օրենքը պետք է քննարկենք այսօր եւ ավարտենք։ Եթե ուզում եք վաղը քվեարկենք, կարող ենք վաղ, ուզում եք թողեք երկուշաբթի օրը քվեարկենք։ Ասում եմ, ավարտվում է այսօր այդ օրենքը եւ ասեք պայմանավորվենք, ժամ որ քվեարկություն կազմակերպենք։ Ընդամենը դա հիմա ես ներոցում, ես Վարման Կարքով ասեմ, հետո ձեզ խոսք գտամ։ Ես ցանկանում եմ գործընկերներին իզուր գրքեր չէ այստեղ բորբոքել եւ ճիշտ պատկերացնենք կամ մոտենանք առաջարկին։ Առաջարկը եղել է հետեւյալը. եթե անընդունելի է, իրավունք ունենք եւ չընդունել, բայց առաջարկը հետեւյալն է. եթե քվեարկությունից հետո առաջիկա 3 ժամվա ընթացքում չլինեն նոր առաջարկներ, ապա նախագիծը ավտոմատ կերպով փաստորեն պատրաստ կլինի, որպեսզի մենք երկրորդ քննարկում իրականացնենք, երկրորդ քննարկումը ոչինչ չի փոխելու եւ մնում է միայն քվեարկությունը, եւ քանի որ մենք աշխատանքային ռեժիմում ենք լինելու այսօր, փոխանակ մենք ընդհատենք մեր աշխատանքը, գնանք վաղը հավաքվենք միայն քվեարկության համար, առաջարկ է եղել հենց այսօր քվեարկել։ Եթե դեմ եք, կարող ենք վաղը քվեարկենք, բայց առաջարկը շատ տրամաբանական է, մի նեղվեք։ Այստեղ որևէ մի այսպես խնդիր չկա, որպեսզի մենք մեկս մյուսին նեղացնենք, եւ կարծում եմ, որ շատ պարզ է։ Խնդրեմ, Վարման Կարքով, պարոն Մելքումյան։ Այստեղ խնդիրը ոչ թե իրավական տեխնիկայի, իրավական ռեժիմի ճիշտ կամ սխալ լինելու մասին է, մտնոլորտի բարյացակամության ընկալելու մասին, որը մեկը իրավունք ունի, մյուսին ասի, եթե չեք ընկալել կամ ընկալել եք, այս բաներին պետք է վերջ տանք։ Դրա համար շատ դեպքեր եղան հենց սրա համար։ Մենք շարունակում ենք նույն ոճով գնալ, ընկալեցիր, ոնց կուզենք տենց կլինի, ոնց պետք է սենց կանենք, պետք է նորմալ հարգել մեկը մյուսի կարծիքը, գնալ ճիշտ ճանապարհով եւ ունենալ փոխհամաձայնության մտնոլորտ։ Ով իրավունք ունի մեկին ասի, դու ընկալում ես, թե չես ընկալում։ Այն էլ ստաժավոր պատգամավորների։ Շատ լավ։ Վարման Կարքով, Էդուարդ Շարմազանով եւ Ժորդ, նորից եմ ձեզ հորդորում, խնդրում եմ, եղեք մեկդ մյուսի նկատմամբ հարգալից,
եւ խնդրում եմ այստեղ հանգիստ մտքեր փոխանակենք եւ կրքեր չբորբոքենք։ Խնդրեմ։ Իմ շատ սիրելի պատգամավոր գործընկերներ, առանց բացառության բոլորին եմ դիմում։ Կարիք չկա փոքր բանից մեզ վեճ սարքել։ Խնդիր չկա, մենք կարող ենք աշխատանքային կարգով քննարկել որոշել, այստեղ զուտ տեխնիկական խնդիր է։ Սա է, կարծում եմ, այստեղ կա հեշ կարիք չկա այստեղ բանավեճ լինել։ Բան բոլորիս առաջարկում են վերադառնալ կառուցողական հուն, նորմալ աշխատել։ Ֆրակցիաներով որոշեք, երբ կասեք այն ժամը կպայմանովեք, կքվիրակենք։ Այսօր եք ուզում, այսօր քվիրակենք, վաղը, վաղը։ Խայտիցի պոստի զավթրը, բուզի պոստի զավթրը, համեցեք, պարոն Բաբլյան։ Շատ լավ առաջարկեր, ժամը 1:30 ընդմիջման ընթացքում դուք իրար մեջ ֆրակցիաներով կորոշեք, եւ եթե կգաք համաձայնության, որ այսօր ենք քվիարկելու, այսօր կքվիարկենք, եթե ոչ, վաղը քվիարկենք։ Միևնույն է, այո, մենք այստեղ աշխատում ենք։ Դուք մի բան ունեիք ավելացնելու, պարոն Պետրոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հանձնաժողովում խոս գնացել է այն մասին, որ այս նախագծի ընդունումը կարևոր է, բայց որոշում չի եղել այդ հրատապ ռեժիմի վերաբերյալ։ Մեր խմբակցության պատգամավորի մտահոգությունը դրանում է, որ առանց նախնական որոշման ինչու՞ է կայանում դրա հրատապությունը, եւ շատ հանգիստ կարելի է բացատրել ինչու՞ է կայանում հրատապությունը, եւ ոչ թե որ որոշ պատգամավորներ իրենց կարծիքով այս երկրում առանց իրենց ոչ մի ճշմարտություն չի կայանում ու հակված են բոլորին ինչ որ մի պիտակ կպցնել։ Պարոն Բաբլյան, խնդրում եմ ապահովել բնականոն աշխատանքային մթնոլորտ, որպեսզի ազգային ժողովը չշեղվի իր բուն գործառույթից։ Շնորհակալ եմ։ Մինչև պարոն Մահմուդյանին խոսքը տալը, ուզում եմ նորից կրկնել։ Հարգելի գործընկերներ, չի բացառվում, որ օրակարգը կսպառվի ժամը 3-ին։ Ժամը 4:30 մենք ձեզ հետ միասին միևնույնն է պետք է հավաքվենք այստեղ հարց ու պատասխանին կառավարության։ Այսինքն 3-ից մինչև ժամը 4-ը մենք պետք է ստիպված չաշխատենք, ոչ թե ընդմիջում, որտեղ ընդմիջումը 4-ից 4:30-ն է, այլ կսպառվի օրակարգը եւ կավարտվի։ Եվ քվյարկությունը ոչ մի հրատապություն չունի, որը ցե նշանակություն չունի, վաղ առավոտյան կքվյարկենք, դե ժամը 3-ին կքվյարկենք, եթե սպառել ենք օրակարգը, միտքը դրա մասին է, երբ ցանկանանք այդ ժամանակ կքվյարկենք, մի նեղվեք, կորոշեք իրար հետ, կորոշեք այսօր օրվա վերջին կքվյարկենք, օրվա վերջին կքվյարկենք, կորոշեք վաղը գանք ժամը 10-ին կքվյարկենք, ժամը 10-ին կքվյարկենք։ Պարոն Մահմուդյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, պարոն Պետրոսյան, մասնավորապես ուզում ձեզ ուղղակի միգուցե դուք ներկայ եք գտնվել հանձնաժողովի նիստին, բայց իմ հիշողությունը որքանով ինձ չի դավաճանում, այդ քվյարկության ժամանակ դուք հանձնաժողովի նիստերի սրահում չեք, օրակարգում դրվել է հարց, եւ ոչ միայն հանձնաժողովի դրական եզրակացություն ստանալու, այլ նաեւ դրական եզրակացություն ստանալուց հետո 24 ժամվա ռեժիմում լիագումար նիստերի դալիճում քննարկելու համար եւ ստացել ենք հանձնաժողովի բոլոր անդամների կողմ համաձայնությունը։ Եթե մտավախություն կամ ունեք որոշակի արդ որ կասկածներ կան, խնդրեմ հետ տվեք, ուրեմն այդ ձայնագրությունը կտեսնեք, որ այդ հարցը քննարկել եք, քվյարկել ենք։